Քաղաքական համատեքստից դուրս խաղաղ ժամանակներին հատուկ մարզական նոր զարգացումներ մեր քաղաքում։ Նորությունը հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցն է։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով իրականացվող մարզական մեծ ծրագրի շահագործվող վերջին կառույցը 580 միլիոն դրամարժողությամբ 10, 25 և 50 մետր երկարությամբ կրակակետերով սրահներում միաժամանակ կարող է մարզվել 60 հոգի։ Սա հնարավորություն կտա և այս սպորտաձևը զարգացնել և ընդհանրապես առողջ ապրելակերպի առումով այս թաղամասի համար, ընդհանրապես քաղաքի համար լուրջ ձեռքբերում է։ Սիրողականից մինչև պրոֆեսիոնալ մարզավիճակ ճանապարհը Հրաչյա Պետիկյանին տարել է օլիմպիական բարձունքներ։ Օլիմպիական չեմպիոնի դիտարկմամբ հրաձգության մեջ հակառակորդին գտնելը բարդ է, նույնքան որքան 10-ին նշանառելը։ Եվ ֆիզիկականն է պետք, եւ մտավորն է պետք, եւ բարոյական ամեն ինչն էլ պետք է, բոլորից մի քիչ մի քիչ։ Նման մարզադպրոցների գործունեությունը Ռոբերտ Քոչարյանը կարևորում է նաև մարզերում։ Հիմնադրամի միջոցներով ձմեռային սպորտի և տուրիստական հետաքրքրությունների շրջանակն ընդլայնվում է։ Հիմնադրամով մենք ձմեռային սպորտաձևերի զարգացման համար և տուրիզմի զարգացման համար մեծ ծրագիր ենք իրականացնում ծրագրերում։ Այս պահին ավարտական փուլում ենք տնվում արդեն 5-րդ ճոպանավոր շինարարությունը։ Կփորձենք հաջորդ տարի 6-րդը կառուցել և ամբողջ սարի պոտենցիալը կօգտագործի լիարժեք։ Նոր-Նորքի 7-րդ զանգվածում կառուցված հրաձգության նոր մարզադպրոցում նախատեսվում են նաև միջազգային մրցաշարեր և օլիմպիական նոր անունների բացահայտում։ Տնօրենը հրձիկին անհրաժեշտ բոլոր հատկանիշները տեսել է Մարզիկ Նորայր Բախտամյանի մեջ, թերևս նա է այս մարզաձևում նվաճելու նոր օլիմպիական ոսկի։